տեսեք, որ թիակրամանավ Աստվածային, եւ կանոնյուք Սուրբ Հայրապետացին եկել է Իսուս եկեղեցիս հսակի օրինով Իսուս պամուսություն։ Մենք ամենեկյան աղոթս առնեմ Ձի Աստվածը ձեզ, միաբան սիրով պահեսե իր հոր ձերություն ասուսե, եւ անդարան հսակին արժանացուսե։ Բանից վկաստված է, որ աներևույթապես ի վերասուրբ սեղանույս բազմյալ է, այլև մեր պահապան հրեշտակն, այս սուրբ եկեղեցիս, սուրբ խաչս և սուրբ ավետարանս, դաս քահանայից և երամ ժողովրդոց, սոգա ամենեքյան վկալիցի։